Բարև ձեզ։ Ամեր Պլյուսի եթերում հարցեր սպահանջի հերթական թողարկումն է։ Հանրային լրագրության ակումբի նախաձեռնությամբ եւ Բաց հասարակության հիմնադրամներ Հայաստան կազմակերպության աջակցությամբ։ Այսօրվա իմ զրուցակիցը Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանն է։ Բարև ձեզ, տիկին Գրիգորյան, շնորհակալ եմ հաղորդմանը մասնակցելու համար։ Եթե չեմ սխալվում, 1-2 օրից կլրանա ձեր մարդու իրավունքների պաշտոնում պաշտոնավարելու 2 ամիսը։ Այստեղից եմ ուզում սկսել։ Ինչ եք հասցրել անել այս 2 ամսվա ընթացքում։ Ես եմ առաջին շնորհակալ հրավերի համար։ Իրավամբ մի քանի օրից այո, կբոլորեմ պաշտոնավարման 2 ամսվա ժամկետը։ Եվ առաջին իսկ սկզբի համար առաջին որպես պաշտոնամուտի առաջին գործողությունների տեսակետից բնականաբար ծանոթացել եմ հաստատության աշխատանքին, ծանոթացել եմ հաստատության գոլեգաներին, պիտի ասեմ, որ հիանալի եւ մասնագիտական թիմ է աշխատում եւ շատ շնորհակալ եմ, որ ունեմ նման աշխատակազմ։ Անելիքների տեսակետից կոնկրետ ուղություններով արդեն մենք պլանավորումներ ունենք տարեկան մոտավոր մեր պատկերացումների եւ պլանավորման տեսակետից ունենք պատկերացումներ, թե ինչեր ենք անելու։ Որոշակի զուգահեռաբար, որոշակի օրեն արդեն աշխատանքներ սկսել ենք իրականացնել, մասնավորապես պլանավորվել եւ իրականացվել են մի քանի այցեր, նույն խոշտանգումների եւ ադ վերաբերմունքի կանխարգելման, մանդատի իրականացման շրջանակներում որոշակի օրեն քրեակատարողական հաստատություններ ենք այցելել, ձերբակալված անձանց պահման վայրեր, դատանի խցեր եւ այլն։ Երեխաների իրավունքների պաշտպանության ուղղությամբ կոնկրետ ծրագիր ենք արդեն նախանշել, տարբեր միջոցառումներ, հիմնականում այս տարվա մեր թիրախավորման ուղղությունները, ինչ հարցերի ենք անդրադառնում։ Բնականաբար նույն մոտեցմամբ հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանության ուղղությամբ նախանշել ենք հիմնական անելիքները ու նաև հարցերը քննարկել ենք պաշտպանին առընթեր մասնագիտական խորհրդում, որովհետև թե հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանության, թե զինված ուժերու մարդու իրավունքների պաշտպանության հարցերով, թե խոշտանգումների կանխարգելման հարցերով պաշտպանը ունի ակտիվորեն գործող իրեն առընթեր խորհուրդ, որտեղ այսպես տարբեր բազմակողմ շահառուների ներգրավմամբ քաղաքացիական հասարակության կազմակերպությունների, ոլորտի ակտիվ անկախ փորձագետների, պետական հաստատությունների ներգրավմամբ մենք քննարկել ենք խնդիրները։ Սկզբում նշեցիք, որ առաջին անելիքը եղել է աշխատակազմի հետ ծանոթանալը եւ գոհ եք, հա, ուրախ եք, որ այդպեսի աշխատակազմի հետ եք աշխատում։ Սկզբում դուք հայտարարեցիք, երբ որ նոր եք ստանձնել պաշտոնը, որ եւ այդպես գրեց նաեւ մամուլը, որ աշխատակազմից մի քանի աշխատակիցներ եւ այդ թիվը փոքր չէր, նախորդ պաշտպանի հետ թողել են գրասենյակը, համալրվել է այդտեղը։ Այդտեղերը ճիշտ է, սկզբի հատվածում որոշակի դժվարություն ունեինք, որովհետև մարդիկ իրենց ազատ կամքով դիմումներ էին գրել ազատման, նաև պիտի նշեմ, որ որոշ գոլեգաների հետ, ովքեր դիմումներ էին գրել, 1-2-ի հետ առիթ ունեցել եմ շփվելու եւ այսպես շատ հետաքրքիր զրույցներ ենք, օգտակար զրույցներ ենք ունեցել։ Այս պահի դրությամբ այդ ժամանակ 20-ից ավել պաշտոնների մասին էր խոսքը։ Այս պահի դրությամբ կարող եմ ասել, որ ժամանակավոր պաշտոնակատարների դրամաբանությամբ քիչ թե շատ արդեն համալրված է աշխատակազմը, բայց մենք մրցույթների process-ներով պիտի անցնենք, ինչպես որ պահանջում է քաղցարարության օրենսդրությունը, բայց ուզում եմ մեկ անգամ եւս շեշտել, որ անգամ այն աշխատողները, այն գոհունակները, ովքեր մնացել էին, ես իմ գոհունակությունը հենց իրենց մասնագիտական պատրաստվածության ու նվիրվածության մասին էի նաև արտահայտում։ Ուզում եմ հասկանալ, ինչպես էիք դուք պատկերացնում այս ոլորտը, որ գալու եք եւ ինչ տեսնեք, եւ ինչ տեսակ իրականում։ Կար այդպիսի տարբերություն։ Իրականում չեմ կարող ասել, որ այդպես մեծ տարբերություններ իմ ընկալումների եւ այն իրավիճակի, որ տեսել եմ, քանի որ նաեւ իշնորիվ նրա, որ տարիների վեր արտադրության նախարարությունում հենց մարդու իրավունքների պաշտպանության հարցերով եմ զբաղվել, իհարկե որպես կառավարության ազգային ծրագրի կոորդինացնող անձ, բայց խնդիրներին այդ աշխատանքի ընթացքում շատ ակտիվ ենք համագործակցել պաշտպանի հաստատության հետ եւ նաեւ խնդիրներին ենք ծանոթ եղել
եւ պաշտպանի մոտեցումներին ենք ցանոթ եղել, որտեղ նաեւ պաշտպանի հաստատությունը շատ ակտիվ օրենսդրական նախաձեռնությունների վերաբերյալ առաջարկություններ եւ կարծիքներ է հայտնել եւ այդպիսով մենք քիչ թե շատ պատկերացումներս ամբողջական էին։ Լավ, այն ամենայնիվ որ ոլորտներն են մեր երկրում, որտեղ մարդու իրավունքները ավելի շատ հատկապես ոտնահարվում են եւ որ հենց այդ ոլորտներով դիմում են, հենց այդ խնդիրներով դիմում են գրասենյակին։ Պիտի ասեմ, որ տարիների վեր եւ հիմա էլ դա այսպես ճիշտ է, սոցիալական ապահովության ոլորտն է, որը եղել է դիմում բողոքների մեծ չեմպիոն, այսպես առաջամարտիկ է այդ ոլորտի, հիմա էլ է դա այդպես, բայց նաեւ տարիների վեր է դա այդպես։ Շատ դեպքերում դա ունի իր օբյեկտիվ բացատրությունը, շատ դեպքերում կան ընկալումների եւ իրազեկման խնդիրներ, բայց ակնհայտ է, որ ոլորտը իրապես, այսպես ասեմ, ամենախոցելին է մեր։ Այսինքն, որ մարմիններից այդ դեպքում դժգոհությունը, եթե ոտնահարվում են հատկապես սոցիալական ոլորտ։ Դե բնականաբար խոսքը աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության իրավասության հարցերին է վերաբերում, առողջապահության նախարարության իրավասության հարցերին է վերաբերում, որոշ դեպքերով դրանք նաեւ կան դեպքեր, տեսակներ դեպքերի, որոնք շատ փոխկապակցված են կրթության նախարարության գործառույթների հետ, օրինակ երբ խոսում ենք երեխաների կամ հաշվանդամություն ունեցող երեխաների իրավունքների մասին կամ ընտանիքների կամ անօթևան մնացող ընտանիքների կամ կրթությունից դուրս մնացող երեխաների, այստեղ տարբեր կոպիտ ասած պատասխանատու մարմիններ կան։ Բայց տպավորությունը մեզ մոտ, որ առաջնահերթորեն այդ իրավունքները ոտնահարվում են քրեակատարողական, դատարաններ, իրավական, իրավապահ մարմինների կողմից, ինչու է դեպքում այդ տպավորությունը եւ ինչու, թե այս իրականում կա այս պատկերը, բայց ենթադրում եմ, որ ձեր արձանագրումները բխում էին դիմումներից, այո։ Բնականաբար, տեսեք, իրականում կփորձեմ բացատրել ինչու է ավելի շատ բարձրաձայնվում եւ դա նորմալ է, որովհետեւ քրեակատարողական հաստատություններում կամ որևէ ազատության զրկման կամ ազատության սահմանափակման պայմաններում անձը շատ ավելի խոցելի է եւ այստեղ պաշտպանի հաստատության կողմից բարձրաձայնումները ավելի եւ նաեւ զանգվածային լրատվության միջոցների կողմից շատ ավելի լուսաբանումները տրամաբանական են, որտեւ շատ անձը շատ ավելի խոցելի իրավիճակում է հայտնվել, եւ այս առումով պիտի ասեմ, որ այո, վերջին տարիներին նույնպես եւ հիմա էլ այս երկու ամսվա ընթացքում էլ իմ դիտարկումները վկայում են նրա մասին, որ քրեակատարողական հաստատություններում պահման պայմանների ու հատկապես հավասար վերաբերմունքի, չտարբերակված վերաբերմունքի ու բժշկական ծառայությունների հասանելիության իմաստով խնդիրները կոպիտ ասած շատ նույնական են մնացել։ Իսկ պատկերացնում եք, ինչ պետք է անել, որպեսզի այդտեղ փոփոխություններ լինեն։ Տեսեք, ես ինքս արդեն այցելել եմ Աբովյան քրեակատարողական հիմնարկ, բայց նաև մեր թիմերը մոնիտորինգի ունենք պլանավորված այցեր, կոնկրետ մշտադիտարկման այցեր, դրանք իրենց մեթոդաբանությամբ տարբերվում են։ Իրականում մեր գործիքակազմը բազմամասնագիտական խմբի կողմից, որտեղ կա իրավաբան, պենիտենցիար հաստատության առանձնատկությունների մասնագետ, հոգեբան, սոցիալական աշխատող բժիշկ, ով այս բազմամասնագիտական խումբը գնահատում է պահման պայմանները ընդհանրապես ծառայությունների որակը, եւ մեր առաջարկություններով մենք դիմում ենք իրավասու մարմնին, եթե խոսում ենք քրեակատարողական հաստատությունների մասին, դա արդարդացյան նախարարությունն է, եթե խոսում ենք հոգեբուժական հաստատությունների մասին, այստեղ կոնկրետ ըստ ենթակայության առողջապահության նախարարությունն է նաև իթիվս այլնի, եւ նաեւ նույն մանկատների դեպքում սոցապ նախարարությունն է, այսինքն մեր առաջարկությունները ուղղորդում ենք իրենց։ Մենք նաեւ բացի այս այցերից զատ ամփոփում ենք տարեկան ընթացքում մեր հետևությունները, այսինքն վեր ենք հանում են սիստեմիկ խախտումները, որոնք որ կոպիտ ասած օրինաչափություն են ցավալիորեն, եւ ազգային ժողովի ուշադրությանն ենք բերում սա, կոնկրետ առաջարկելով լուծումներ, բայց նաև այդ թվում մեր առաջարկությունները ներառում են նաև օրենսդրության փոփոխության լուծումներ, եւ վերջերս առիթ ունեցա մի երկու օր առաջ հանձնաժողովում ազգային ժողովի մարդու իրավունքների եւ հանրային հարցերի պաշտպանության հանձնաժողովում ներկայացնելու նախորդ տարվա զեկույցը, եւ այստեղ խնդիրները թե հոգեբուժական հաստատությունների եւ թե քրեակատարողականների մանրամասն ներկայացվեց։ Արդեն ձևավորվել են օրենսդրական փոփոխությունները, ինչ որ կոնկրետ օրենսդրական փոփոխություններ,
որ մտածում եք պետք է ներկայացնել որ ոլորտների վերաբերյալ։ Իրականում մեր զեկույցի մեջ տարեկան պաշտպանի հաստատությունը ներկայացրել է կոնկրետ օրենսդրական առաջարկություններ եւ այսօր նաեւ լավ առիթ եմ ունեցել ազգային ժողովի հետ հանձնաժողովի падգամավորների հետ շփվելու եւ իրենց կողմից էլ կար հանձնառություն, որ այդ մեր առաջարկությունները, քանի որ իրենք են օրենսդրական նախաձեռնության սուբյեկտ, կոնկրետ որ ոլորտներում խոսքը հենց քրեակատարողական ու հատկապես զինված ուժերում մարդու իրավունքներին առնչվող հարցերին էր վերաբերում մեր քննարկումը եւ որոշում կար իրենց կողմից, իրենք էլ էին ասում, որ ձեր առաջարկությունները մեծ հաշվով արդեն պատրաստի օրենսդրական նախաձեռնություններ են եւ մենք պիտի որպես հանձնաժողով առաջ մղենք։ Ես պատրաստակամություն եմ հայտնել աշխատակազմի կողմից տրամադրելու այդ փորձաքննությունը, այդ աջակցությունը, որտեւ որպես հաստատություն մեր առաջ կանգնած է խնդիրը ոչ միայն բարձրաձայնելու, այլ նաեւ դրանց լուծման նպաստելու գործը։ Դուք նշեցիք, որ հանդիպել եք հանձնաժողովի անդամների հետ, խոսքը մարդու իրավունքների եւ հանրային հարցերի հանձնաժողովի մասին է, որի ղեկավարը ընդդիմադիր է եւ արդյոք այս հանգամանքը դեր չի խաղում հանձնաժողովի հետ համագործակցության վրա։ Չէ, ես կարող եմ ասել, որ այս ընթացքում ամենաշատը թերևս հենց այդ հանձնաժողովի հետ ու հենց այդ հանձնաժողովի նախագահ Տիկին Թոմասյանի հետ է եղել իմ շփումները, եւ դա կարծում եմ բացարձակ դրամաբանական է, որովհետեւ մենք եւ ի պատիվ իրեն մենք ունենք այսպես նույն ընկալումը, որ հարցերը ինստիտուցիոնալ են։ Շատ դեպքերում բնականաբար ես որպես ապա քաղաքական պաշտոն զբաղեցնող անձ հասկանում եմ քաղաքական այսպես մոտիվացիաները եւ այլն, բայց ինձ համար շատ կարևոր է, որ հանձնաժողովի падգամավորները, այդվում նաև հանձնաժողովի նախագահը, ունեն հարցերին հանձնաժողովի ինստիտուցիոնալ աշխատանքը առաջ մղելու մոտեցում, եւ օրինակ մենք այս վերջերս պայմանավորվել ենք իրենց հանձնաժողովի տարեկան պլանինգն էին անում, ծրագրավորումն էին գործողությունների անում, եւ մենք փորձեցինք սինխրոնացնել մեր գործողությունները եւ նախանշեցին կոնկրետ ուղություններ, որտեղ որ հանձնաժողովը ու մարդու իրավունքների պաշտպանը պետք է համատեղ աշխատեն։ Իդեպ քննարկմանը բացի Տիկին Թովմասյանից նաև ներկային նաև իշխող ուժի падգամավորներ, այսինքն այստեղ եւ կարեւորը որ հանձնաժողովի ընդդիմադիրները, եթե ես ճիշտ եմ հիշում, վերջին քննարկմանը Տիկին Գրիգորյան։ Վերջին քննարկմանը, այո, ճիշտ է, հանձնաժողովի նիստի նկատի ունեք։ Հանձնաժողովի նիստին այո ներկա չէին եւ դա ներկայացվեց որպես բոյկոտի, ընդհանրապես պարլամենտական աշխատանքի բոյկոտ։ Ոչ, ձեր նկատմամբ վերաբերմունքով։ Զուտ, այո, իրենք նիստերից էլ էին, նիստերն էլ էին բոյկոտ։ Ես ուզում եմ խոսենք գրասենյակի մասին մեկ հարցով։ Գնալուց առաջ Արման Թաթոյանը ներկայացրեց թվեր, թե ինչպես են աճել աշխատակազմ եկող դիմումները, եւ եթե դիմում են, նշանակում է, որ վստահությունը ինստիտուտի նկատմամբ, հիմնարկության հաստատության նկատմամբ ավելացել է։ Դուք ունեք վիճակագրություն, այս երկու ամսվա ընթացքում դիմումները աճում են, փոփոխություն կա, նվազել են, որովհետև գիտենք, որ դա կարող է պայմանավորված լինել նաև անձով, պաշտպանի անձով։ Տեսեք, իրականում ճիշտ եք, եւ տարեկան զեկույցը, հիմա գալիս եմ ձեր պատասխանին, տարեկան զեկույցում էլ էր ցույց տրվել, որ թե ինչպես է օրինակ նախորդ տարվա համեմատ աճել դիմում բողոքների ու նաեւ կարեւորապես դրական լուծում ստացած, այսինքն պաշտպանի միջնորդությամբ դրական լուծում ստացած դիմում բողոքների թվերը։ Այս երկու ամսվա ընթացքում ես ձեռքիս տակ չունեմ վիճակագրություն եւ կարծում եմ ինքը նաեւ պերիոդիկայի ու տարեկան զեկույցի ու հաղորդման ներկայացման դրամաբանության մեջ դեռ վաղ է գնահատել, բայց ինչ խոսք, մեր վիճակագրության տողերը շատ մանրամասն են եւ մենք ինքներս էլ հետամուտ եմ լինելու, որպեսզի այդ վիճակագրությունը պատշաճ ներկայացվի։ Բայց մենք գիտենք նաեւ, որ պաշտպանի գրասենյակ աշխատակազմը բաց հաստատությունը եւ եկողները, դիմողները, խոսքը միայն ուղարկվող դիմումների մասին չի, այլ եւ ելումուտը գոնե նախորդի ժամանակ շատ ակտիվ էր։ Հիմա էլ կարող եմ ձեզ վստահեցնել, որ աշխատանքային ժամերին ու նաև աշխատանքային ժամերից դուրս մենք ունենք 24 ժամ աշխատող թերգից, որը շատ դեպքերում հիմնականում, օրինակ, միակ գիծն է, միակ զանգն է, որտեղ որ
թեժգիծը անխոչնդոտ հասանելիություն ունեն մարդիկ ու պատասխանվում է ու արձագանքվում է, կարող եմ ձեզ վստահաբար պնդել, որ չունենք դիմումների, բողոքների ու այսպես հասանելիության խնդիր, որտեղ շատ հաճախ տեսնում եմ քաղաքացիների ու մենք անգամ փորձում ենք այս ընթացքում տեսնել, թե ինչպես բարելավենք շենքի պայմանները, որպիսի քաղաքացիների հետ քննարկումները, առանձնազրույցները բավարար պայմաններում լինեն, որտեղ շատ դեպքերում անձին խորհրդապահական տվյալներ են հայտնում և այսպես իրենք ավելի կոմֆորտ իրավիճակում պիտի լինեն։ Դա ինչ է ենթադրում շենքի շենքային պայմանների բարելավում։ Դեսեք, իրականում շենքային պայմաններում ունենք շենքը ինքնին մատչելի չէ հաշմանդամություն ունեցող անձանց համար։ Այսինքն այս մարմինը որպես ՄԱԿ-ի հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանության ազգային մեխանիզմ ինքը առաջինը պիտի լինի մատչելի։ Ցավալիորեն շենքը հին է եւ չունենք այս մատչելիությունը, հիմա փորձում ենք տարբեր լուծումներ ենք քննարկում, որպիսի առաջինը մատչելի դարձնենք, օրինակ հենաշարժողական ու հաշմանդամություն ունեցող այլ հաշմանդամության տեսակներ ունեցող անձանց համար։ Բայց նաեւ զուտ պայմաններ ասելով քաղաքացիների ընդունելության շփման, որովհետեւ այս պահի դրությամբ մենք ունենք իրավիճակ, որ մեծ ընդունարան է, այնտեղ 2-3 զուգահեռ քննարկումներ են տեղի ունենում եւ մարդկանց պիտի տրամադրել այդ կոմֆորտը, օրինակ գալիս են երեխաներով, երեխաների համար պիտի լինի։ Այսինքն զուտ այս տեսակ հարմարավետության նաեւ հարցեր են քննարկում։ Նախորդ պաշտպանը պարբերաբար խոսում էր այն մասին, որ ինչ որ կարիքների համար դիմում է կառավարություն, ֆինանսական աջակցություն ստանալու համար եւ դա չի ստացվում։ Դուք տեսնում եք դրա անհրաժեշտությունը հիմա եւ պատրաստվում եք այդպես նորից դիմել կառավարություն, ինչ որ գումարներ ստանալու եւ ինչ որ հարցեր լուծելու համար։ Այո, տեսնում եմ եւ այո, արդեն դիմել եմ։ Տեսեք, եւ ինչ եք ակնկալում, օրինակ նախորդին չէր տրվում, նաեւ դա ներկայացվում էր, որ ասենք քաղաքական տարաձայնությունների պատճառով է, որ չի տրվում այդ գումարները։ Տեսեք, ես ոչ մի, այսպես ասած, հավաստում ու երաշխիք չունեմ, որ իմ պահանջած տարբերվող գումարը տրվելու է, բայց հիմա բացատրեմ մոտեցումս։ Իհարկե, ավելի կոնկրետ եթե լիներ օրինակը, ավելի հեշտ կլիներ ինչ որ մեկնաբանություն տալ չտրամադրման մասով, բայց իմ մոտեցումը հետեւյալն է։ Ասենք, դա կարող է մոտավորապես եմ ես հիմա հիշում, որ հաջորդ տարվա բյուջետային հատկացումների շրջանակում գուցե տրվի, հիմա արդեն ժամանակը չէ։ Իսկ արդի ինչ որ բաներ են իրականում բյուջեի մասով առնվազն են տվյալները, որ ես նայել եմ վերջին տարիների, մենք նվազում չունենք բյուջեի, որոշակի անգամ որոշակի ավելացումներ էլ ունեցել ենք։ Այս արձանագրենք, կարծում եմ երևի տպավորություն է թողել այն քննարկումը, կհիշեք, որ օրենսդրական փոփոխության նախաձեռնություն կար բյուջեի այդ երաշխիքային նորմը հանելու եւ հետո դա արդեն ազգային ժողովում չեղարկվեց եւ այլն, կարծում եմ ավելի շատ սա է ֆոն ստեղծել նման հետևությունների կամ ընկալումների համար հանրության շրջանում։ Իմ առաջարկությունը եղել է հիմնականում մարզային ստորաբաժանումների ընդլայնման կարիքը սպասարկելու համար, օրինակ մենք այս պահին, որ պաշտպանի հաստատությունը 4 մարզերում է ներկայացված եւ քանի որ կա գործընթացը սկսել էր միջնաժամկետ ծախսերի ծրագրերի ու արդեն կսկսի եկող տարվա բյուջեի պլանավորման աշխատանքները, մեր հայտը ներառում էր եւս մեկ մարզային Լորվա մարզում պաշտպանի գրասենյակի բացման ծախսեր։ Իսկ դա ներողությունից դա ինչ կարգի ծախսերը ենթադրում։ Տեսեք, ինչ ակնկալում ստանալ։ Ինչքան գումար, հա։ Այնպիսի մի ծախս է, որը պետությունը կատարում է, օրինակ Շիրակի մարզի գրասենյակի պահպանման, մոտավորապես ինչքան գումար, Տիկին Գրիգորյան։ Չեմ կարողանա, չեմ ուզենա սխալ թիվ հիմա նշել, բայց երևելի միլիոնների մասին չէ խոսքը, զուտ գրասենյակի պահպանման ծախսերն են եւ 2-3 հաստիքի պահպան աշխատաբարձի ծախսերն են։ Եվ երբ է լինելու նրա պատասխանը, մոտավորապես երբ կիմանա։ Միջնաժամկետ ծախսային ծրագրերի ծրագրի քննարկումները սեպտեմբերին են լինում ու նաեւ զուգակցվում են դրանք։ Մինչև տարեվերջ, իհարկե, բնականաբար մինչև տարեվերջ կհասկանանք մոտեցումները։ Հաճախ է խոսվում այն մասին, որ մեր պաշտպանի գրասենյակը հավաստագրվել է որպես A դասի հաստատություն։ Ինչ է սա նշանակում, ես ավելի կոնկրետ ուզում եմ հասկանալ, ինչ օգուտներ մենք կարող ենք ունենալ այս դասից, այս հավաստագրումից։ Տեսեք, ընդհանրապես օմբուդսմենական կամ պաշտպանական հաստատությունները հաստատությունների անկախության եւ էֆեկտիվության վերաբերյալ կան հարաճանաչ սկզբունքներ, դրանք կոչվում են Փարիզյան սկզբունքներ։ Ահա այդ Փարիզյան սկզբունքները ինչին են նայում, որ տալիս են A ամենաբարձրը, կա B եւ այլն, քիչ անկախ եւ այլն։ Առաջին հերթին
ընդդեմ են օրենսդրությանը եւ կարգավորումներին։ Արդյոք օրենսդրական բավարար մակարդակում, օրինակ, արդյոք հաստատության կարգավիճակը նախատեսված է սահմանադրությամբ, արդյոք հաստատության գործունեությունը կարգավորող օրենքով նախատեսված են այնպիսի երաշխիքներ, նույն բյուջետային անկախության կամ կայունության երաշխիքը, մասնագիտական անկախության կամ ֆունկցիոնալ իմունիտետի հետ կապված հարցեր, երաշխիքներ։ Նայում է օրենսդրությանը, արդյոք այդ երաշխիքները կան։ Հետո բնականաբար այդ գնահատման համար դա կոնկրետ մեթոդաբանություն է, տարբեր երկրներ նույն ձև է արվում։ Նայվում է արդյոք կան բավարար թվով ինստիտուցիոնալ կարողություն, այսինքն այդքան հաստիքակազմ, այդքան աշխատող, աշխատողները անցնում են մասնագիտական վերապատրաստումներ, կամ եւ հետո բնականաբար ինչ ապրոդուկտներ է տալիս դա արժանանալու համար, այս արժանանալուց հետո։ Արժանանալուց հետո ընդհանրապես Ա դասի օմբուդսմենական հաստատությունների համար հասանելիություն կա ՄԱԿ-ի տարբեր մասնագիտացված հանձնաժողովներում քննարկումներ գեներացնելու, մասնակցելու կարծիք տալու։ Օգտագործվել է մինչև հիմա։ Այո, մինչև հիմա օգտագործվել է, բնականաբար նախորդի կողմից։ Այո, նախորդ պաշտպանի կողմից եւ ընդհանրապես հաստատության կողմից լիուլի ու լավ օգտագործվել են այդ գործիքները։ Իհարկե, թե նախորդ պաշտպանը եւ թե նաեւ ես ելեմ կիսումես մոտեցումը միջազգային հանրության շատ դեպքերում մեր կողմից բարձրացվող հարցերի նկատմամբ իրավապես իրավունքների պաշտպանության տեսակետից արձագանքները բավարար չեն, մեզ չեն բավարարել կոնկրետ խոսքը նույն Արցախյան պատերազմի կամ Արցախում հումանիտար իրավիճակի ռազմագերիների ու քաղաքացիական անձանց մասով, բայց բնականաբար այս հարթակները լավագույնս օգտագործվում են։ Իսկ դուք առաջիկայում այդպիսի որևէ նախաձեռնությամբ հանդես գալու պլաններ ունեք, հաշվի առնելով, որ մեզ համար Արցախ ռազմագերիներ այս հարցերը այս շրջանում գոնե շատ արդիական են։ Բնականաբար, եւ ես արդեն իսկ սկսել եմ օգտագործել այդ խողովակները, այդ հնարավորությունները տարբեր քննարկումներին հասանելիության շնորհիվ, նաեւ ունեցել եմ տենց հնարավորություններ խնդիրները ներկայացնելու, նաեւ նամակագրությամբ կամ առանձին հանդիպումներ եմ կազմակերպել, թեկուզ հեռաբար, բայց իրավիճակը ներկայացնելու, որոշ հարցերով այսպես հետամուտ լինելու, իրենց արձագանքը ստանալու, բայց նաեւ հիմնականում հարցերը բարձրացնելու առումով, եւ բնականաբար սա շատ կարևոր հնարավորություն է եւ մենք ճունենք այդ ճոխությունը չօգտագործելու դա։ Տիկին Գրիգորյան, գերիների մասին կարելի է հիմա խոսել եւ հասկանալ, թե այս փուլում ինչ է արվում, որովհետեւ տպավորություն է, որ լուր ենք բոլոր ինստիտուտները, ումից ակնկալում ենք պատասխան, ումից ակնկալում ենք որևէ կայլ լռություն է։ Ինչ է արվում այս ուղղությամբ, կարող եք ասել։ Իրականում իհարկե կարող եմ ասել, գերիների մասով կարող եմ ներկայացնել մեր հաստատության աշխատանքը, բայց մինչև էլ ասեմ, որ գերիների ու պավող անձանց վերադարձի մասով տարբեր մեխանիզմներ են աշխատացվում, կարծում եմ գաղտնիք չի ասելու մարդու իրավունքների պական դատարանի մեխանիզմը, որը աշխատեցվում է տարբեր դիմումների, անհատական եւ նաեւ միջպետական դիմումների շրջանակներում, նաեւ օգտագործվում է արտադրության միջազգային դատարանի մեխանիզմը, նաեւ օգտագործվում է միջազգային կազմակերպություններին հաղորդակցության կամ օրինակ նույն Եվրոպայի խորհրդի կանխարգելման, խոշտանգումների կանխարգելման հանձնաժողովի կոմիտեի այդ կազմակերպման համար ջանքեր են գործադրվում, այդ թվում նաև մեր հաստատության կողմից, բայց ցավալի է արձանագրել, որ այս պահին քաղաքականացված է շատ հարցը եւ շատ դեպքերում իրավական գործիքակազմերի նկատմամբ թե մարդկանց հավատը, թե դրանց էֆեկտիվությունը ցավոք շատ ցածր է։ Բայց պիտի ասեմ, որ մեր պաշտպանի հաստատությունը բացի միջազգային այս խողովակների ակտիվ օգտագործումից, նաև մենք ակտիվ աշխատանք ենք տանում երկրում կոնկրետ հարազատների ու ընտանիքների հետ հանդիպելու, նրանց առջև ծառացած բազմատեսակ խնդիրները լուծելու առումով, որովհետև շատ դեպքերում տղաները, ովքեր պահվում են գերության մեջ կամ անհետ կորած են, իրենք ընտանիքի միակ կերակրողներն են եղել, ու ընտանիքը այս օրերին ու նաև վերադարձած տղաների դեպքում բազմաթիվ խնդիրներ ունենք։ Օրինակ, վերջերս ես Գյումրիում հանդիպեցի ընտանիքների հետ, ռազմագերիների, ու մենք օրինակ հաշվառել ենք բազմաշերտ խնդիրներ, սկսած հոգեբանական աջակցության խնդիրներից, բժշկական առողջության պահպանման հետ կապված խնդիրներ, աշխատանքի տեղավորման հետ կապված զբաղվածության հետ խնդիրներ, այսինքն այդ տարբեր շերտերի հարցերը մենք բերում ենք, օրինակ դիմում ենք
Պաշտպանության նախարարությանը, սոցհապին կամ ինքներս ենք փորձում։ Կարելի է ենթադրել, որ այս պահին հնարավոր է, որը կարելի է անել, դա է, դա է քան ավելին, հա, ակնկալել արդեն միջազգային ասպարեզում կոնկրետ ավելի գործուն արդյունքներով։ Բնականաբար մենք անում ենք առավելագույնը, հույսով, որ պիտի նրանց տառապանքները թեթևացնենք գոնե ուշադրությամբ ու այն փոքր հարցերը լուծելով, բայց նաև վերջնանպատակում մեր կաթիլը բերելու, որ այդ անձինք վերադարձվի։ Ձեր ընտրվելուց հետո, կարծեմ առաջին հարցազրույցներում էր, խոսում էիք ապելության, խոսքի դեմ պայքարելու անհրաժեշտության մասին, եւ այնտեղ նշում էիք, որ ազգային ժողովի նիստերի միջավայրը բարելավելու կարիք ունի։ Ինչպես եք պատկերացնում այդ բարելավումը եւ ինչ որ քայլ է սուղությամբ արվել է, թե չէ։ Ճիշտ է, դա իմ 5 մեծ առաջնահերթություններից մեկն էր՝ վևեռացված խոսքի, ապելության խոսքի մեղմանը, ուղղված քննարկումներ սկսելը ու լուծումներ գտնելը։ Ես մնում եմ այդ կարծիքին, որ ազգային ժողովում քննարկումները, թե հանձնաժողովներում եւ հատկապես նիստերի դահլիճում քննարկումները շատ վևեռացված ու երբեմն վտանգավոր մակարդակի հասնող խոսք են պարունակում։ Նկատի ունենանք, մենք պետք է նկատի ունենանք, որ հանրային դերակատարները կրում են շատ մեծ բաժին պատասխանատվություն, այդ թվում նաև ես որպես հանրային դերակատար, ցույց տալու այն նշաձողը, որով որ հանրային դերակատարը պիտի վարվի, խոսի քաղաքավարության, հարգանքի, քննադատությունը լսելու եւ քաղաքավարի ու փաստերով արձագանքելու այս մոտեցումներին։ Ինչ քայլեր եմ ձեռնարկել այս մասով հիշատակածս խորհրդարանականների հետ քննարկումներում, թե մարդու իրավունքների հատկապես հանձնաժողովի հետ քննարկումներում, մեր իմ առաջարկությունը ավելի շատ մանրամասնել եմ, նաեւ առանձին պատգամավորների հետ, ասելով, որ աշխարհում կան լուծումներ, դրանք շատ պարզ լուծումներ են, դա դրանք էթիկական կանոններն են, վարքագծի կանոններն են, դրանք կան մեր օրենսդրությամբ, չէ, գիտեք, ազգային ժողովում չէ, չէ, չկա ազգային ժողովում, չկան պատգամավորական էթիկայի կոնկրետ կանոններ, էթիկայի հանձնաժողով ստեղծելու հնարավորություն կա, որը իմ գնահատմամբ ոչ արդյունավետ է, դրա վառ ապացույցը այն է, որ այս ընթացքում երբևէ չի ստեղծվել այդ հանձնաժողովը, քանիցս դեպքերը եղել են։ Տիկին Գրիգորյան, այդ հանձնաժողովը չի ստեղծվում, օրենքով մեխանիզմը կա, բայց դա չի կիրառվի, որովհետև դրա ստեղծումը շատ կախված է քաղաքական համամասնությունից խորհրդարանում։ Այսինքն, եթե մեծամասնությունը չուզենա, ինչքան էլ այդպիսի նախաձեռնություն հանդես բերի որևէ պատգամավոր, այդ հանձնաժողովը չի ստեղծվելու։ Դրա համար հիմա դուք ինչ եք պատկերացնում, օրենսդրական փոփոխության անհրաժեշտություն գուցե կա, եւ դուք գուցե հանդես կաք նման նախաձեռնություն։ Տեսեք, մենք նախաձեռնության մեր, այո, մեր հորդորը, մեր առաջարկությունները ներառում են ոչ միայն էթիկական կանոնները, կամ ես ուզում եի շարունակել խոսքս առայն, դահլիճում հատուկ բարապաշարի կանոնների սահմանումը, ինչ ամբողջ աշխարհում տարածված պրակտիկա է, որովհետև դահլիճում կա դիմելաձևերի բարապաշար, բայց նաև այո, օրենսդրական։ Հիմա տեսեք, դուք ասում եք մեծամասնությունը չի ուզում, գործող կարգավորումը այսպես փակուղային է հանձնաժողով ձևավորելու առումով։ Մենք նախկինում ունեցել ենք ազգային ժողովում, ես աշխատել եմ, ես գիտեմ այդ օրինակները, որ եղել է կոնկրետ օրենքի ուժով ստեղծված ժամանակավոր հանձնաժողովի կարգավիճակով հանձնաժողով էթիկայի հարցերով, որի ձևավորման յուրաքանչյուր առանձին հարցով ձևավորումը կոնյուկտուրայի հարց չի եղել։ Ավելի քան մի տարի, Տիկին Գրիգորյան, մեծամասնության տարբեր ներկայացուցիչներ խոսում են այն մասին, որ հիմա մենք կանցնենք օրենսդրական փոփոխություն, կանենք, որպեսզի ստեղծվի ժամանակավոր հանձնաժողով, որը կգործի անկախ, կլինեն բողոքներ, թե չէ։ Չի արվում դա։ Տեսեք, իրականում այս խնդիրը որպես դուք պիտի անեք, որ արվի, էլի այն դա եմ ուզում հասկանալ։ Ես պիտի օգտագործեմ իմ ամբողջ գործիքակազմի արսենալը իմ գործիքներում, ինչ ունեմ։ Դա հանրային խոսքում ճնշում ավելացնելը, պահանջ ձևավորելը, նրանց հետ ակտիվ աշխատանքային քննարկումներ կազմակերպելը, աջակցությունս հայտնելը, որ նաև փորձագիտական մակարդակում պաշտպանի հաստատությունը պատրաստ է այդ քննարկումները ներկայացնելու, այդ աջակցությունը ներկայացնելու, բայց պետք է մի բան նկատի ունենանք, որ երկրին վաղուց նույն Եվրոպայի խորհրդի կոռուպցիայի դեմ պայքարող երկրների խմբի Գրեկոյի կողմից ներկայացվել է այս պահանջը, որ ձեր երկրում
խնդիր ունենք խորհրդանական էթիկայի հետ, եւ սա լրջագույն խնդիր է հակակոռուպցիոն պայքարի դրամաբանության մեջ, եւ կարծում եմ սա, եւ ես հետեւողական եմ լինելու, որովհետեւ տեսնում եմ ձևերից մեկը այդ ինքնակարգավորման ձևերը, դա կլինի լրատվության միջոցների համար, դա կլինի ազգային ժողովի պատգամավորների համար, մասնագիտությունների համար կարող է լինել նաեւ։ Ես էլի ուզում եմ հասկանալ, որ ասում եք հետեւողական եմ լինելու, ինչքան ժամանակ հետո մենք, ասենք, նորից հարցնեմ ձեզ, Տիկին Գրիգորյան, ինչ եղավ այդ հետևողականության արդյունքում։ Դե բնականաբար դուք ինքներդ ազատ եք որոշելու, երբ հարցնեք, բայց իմ աշխատանքը, տեսեք, իմ աշխատանքը հետևյալն է լինելու. Ես քննարկումներ արել եմ։ Հիմա եթե իրենց կողմից ինչ-որ process է էլի կանգնում է, ես պիտի առաջարկեմ ֆորմալ առումով քննարկում գեներացնեմ, ինչը կանեմ։ Որևէ խնդիր չեմ տեսնում ու կարծում եմ ու ասել եմ էլի, որ պաշտպանին առընթեր խորհրդի գործիքակազմը ունեմ այստեղ, եւ իմ հրավերն է լինելու արդեն հրապարակավ գալու մասնակցելու այդ քննարկմանը, բայց ոչ միայն պատգամավորներին, այլ նաեւ մեդիայի ներկայացուցիչներին, անկախ փորձագետներին, որովհետև խնդիրը, ճիշտ է, մեր ամենաէսպես սուրը ազգային ժողովում ունենք այս խնդիրը, բայց ընդհանրապես մեր խոսույթում շատ լուրջ է այս խնդիրը, ու կարծում եմ յուրաքանչյուր դերակատար, մենք, դուք լրագրողները ունեք ձեր անելիքը, կարծում եմ այստեղ դուք եք մտահոգված եւ այլն։ Տիկին Գրիգորյան, մենք գիտենք, որ Պաշտպանի ինստիտուտը մեզ մոտ քաղաքականացված է, ուզենք թե չուզենք, որովհետև Պաշտպանին ընտրում է խորհրդարանը, խորհրդարանի մեծամասնությունը, որտեղ մեր երկում ամեն ինչ է քաղաքականացված։ Այո, նաև Պաշտպանի ինստիտուտը։ Հիմա ես ուզում եմ տալ այն հարցերը, որոնք վերջին օրերին ընդդիմություններ բարձրացնում։ Մասնավորապես, որ Պաշտպանը չի այցելում Ազատության հրապարակում հացադուլ անող տղաներին։ Տեսեք, իրականում այցելել եք, ասացիք, որ եթե մի քիչ էլ ձգվի, կգնամ, կարծեմ այդպեսի, ահա։ Ես հետևյալն եմ ասել, որ իմ աշխատակազմը արդեն երկու անգամ այցելել է, նույն այդ հանձնաժողովում նիստի ժամանակ ասացի, որ այս պահին էլ, եթե չեն այցելել, ապա մի շուրջ ժամից կայցելեն, որտեղ հանձնարարությունը կար, եւ ասացի, որ այո, եթե ինչ որ process-ը տղաները չդադարեցնեն եւ այլն բարթանա, ես ինքս էլ կօգտվեմ այդ հնարավորությունից եւ կայցելեմ, եւ դա իմ պարտքն է, բայց ինձ համար ամենակարևորը ոչ թե այսպես գնալ ու կներեք բարի համար նկարվել տղաների հետ, այլ օգնել իրանց խնդիրը, որ օրինակ վրանը տեղադրվի, որ նրանք գիշերը չմրսեն, ինչա արվել է, որ նրանց առողջության խնդիրներին հավուր պատշաճի ուշադրություն դարձի, որ շտապօգնությունը չուշանա, ինչա արվել է։ Այսինքն այս բաները շատ դեպքերում մեր ցավալիորեն, այս մենակ մեզ չի վերաբերում, տարբեր հաստատություններին մարդիկ սիրում են խոսել դրա մասին եւ ոչ թե գործել։ Հիմա էլի խոսելուն է վերաբերում։ Արման Թաթույանը դժգոհում է, որ ՀՄԿ-ը չի լուսաբանում աշխատակազմի գործունեությունը, պաշտպանի աշխատակազմի։ Հիմա դուք հետևում եք, ձեզ լուսաբանում է ՀՄԿ-ը։ Իրականում այս հարցը նաև հնչել է հանձնաժողովի նիստում, եւ այո, պաշտպանը իր տարեկան հաղորդման մեջ մշտադիտարկման արդյունքներով այդ եզրակացությանը եկել էր։ Ինձ համար կարող եմ ասել, որ դեռ վաղ է հետևության գալու, բայց այս պահին առիթ չունեմ։ Ես գալիս եմ այդ հարցի պատասխանին, այս պահին առիթ չունեմ ասելու, որ ՀՄԿ-ը ինձ չի լուսաբանում, որտեվ նաև պիտի նկատի ունենանք, որ պաշտպանը խոսում էր լուրերի մասին, լուրեր հերոստա հաղորդման մասին, լրատվական թողարկման, եւ ոչ թե ՀՄԿ-ի մեջ ընդհանուր առմամբ, սա շեշտենք, բայց այս պահին թե լուրերի մասով եւ թե ընդհանրապես ՀՄԿ-ի մասով ես հիմք չունեմ ասելու, հակառակը ինձ ակտիվ հրավիրում են հարցազրույցների։ Կարող է դե պայմանավորված լինել նրանով, որ ձեզ ընտրել է այսօրվա իշխանությունը, իսկ նախորդին ընտրել էր նախկին իշխանությունը։ Իրականում ես հեռու եմ այդ մտքից, որովհետև իհարկե կարող են այդպես առաջին հերթին այդպես արագ ցանկալի հետևությունների համար հնարավորություն ստեղծվի այդ հետևությանը գալ, բայց չեմ կարծում, որ դա է, եւ հետո մի բան ուզում եմ էլի շեշտել, որ դեռ շատ վաղ է ինչ որ տենց հետևությունների համար։ Եվ վերջին հարցը, Տիկին Գրիգորյան, շատ հաճախ է զուգահեռներ տարվում, համեմատվում դուք եւ նախորդ պաշտպանը, ինչպես եք դուք վերաբերվում այս համեմատություններին։ Շատ հանգիստ եմ վերաբերում, որովհետեւ վերջերս նաեւ ուզում եմ ձեզ հետ կիսվել, խոսում էի եվրոպական ցանցի օմբուդսմենական հաստատությունների, եվրոպական ցանցի ներկայացուցիչների հետ, եւ ինձ օրինակ շատ հետաքրքիր էր, ինչպես է իրենց մոտ տեղի ունենում անցումները, որովհետեւ այդ երկրներում էլ նույնպես մեր նման երկրներ են, մեր նման շատ համադրելի ընթացակարգեր են, եւ նաեւ օրինակ հարցնում էի աշխատակազմը, օրինակ դուրս գալիս է, դուրս չի գալիս, ինձ հետաքրքիր էր տարբեր մոտեցումներ, եւ ձեզ պիտի ասեմ, որ
որ ամբողջ աշխարհում կան այս անցումները եւ ամբողջ աշխարհում համեմատությունները կան եւ դա նորմալ է։ Ես հանգիստ եմ վերաբերում առայն, նաեւ այն նկատի ունենալով, որ սա անձի անձով նաեւ շատ դեպքերում, հա, Արման Թաթոյան անձ, Քրիստինե Գրիգորյան անձով պայմանավորված կարող է ունենալ տարբեր ձևեր։ Կարծում եք երկար կտևի դեռ։ Ես չեմ կենտրոնանում դրա վրա, ես կենտրոնանում եմ իմ աշխատանքի վրա։ Շնորհակալություն, հաջողություն ձեր աշխատանքներին, Տիկին Գրիգորյան։ Հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանն էր։ Հանդիպելու ենք։